Clé թե clé, ո՞րն է այս բառի ճիշտ գրության ձևը ֆրանսերենում։ Նշեմ, որ բառի առաջին ձևը առաջացել է ավելի շուտ եւ այն եղել է F տարբերակով տարբերակ եւ առաջացել է լատիներենից։ Իսկ երկրորդ ձևը ի հայտ է եկել ավելի ուշ, երբ առաջին ձևին, այսինքն F տառով clé բառի ձևին ավելացնում էին S մասնիկը, որպեսզի այն դարձնեին հոգնակի, եւ ժամանակի ընթացքում այդ S մասնիկի ավելացման հետ անհետանում է F տառը։ Մինչև 19-րդ դարը F տառով, վերջում F տառով տարբերակը ավելի տարածված էր, սակայն դրանից հետո տարածվեց ավելի շատ clé բառը առանց վերջում F տառի։ Այսօր բառարանները երկու ձևն էլ ճիշտ են համարում, սակայն Le Robert պաշտոնական բառարանը իր բոլոր օրինակներում նշում է clé բառը առանց վերջում F տառի, եւ դուք նույնպես կարող եք հաշվի առնել այս տարբերակը, եթե ցանկանում եք ունենալ այս բառի ճիշտ գրությունը, ապա ճիշտ գրությունը, ավելի շատ օգտագործվող գրությունը կլինի clé բառը առանց վերջում F տառի։